Western Armenia TV եթերում այսօր կզրուցենք յուրական Աստղադիտ տնօրեն աշխագետ Արեգ Միքայելյանի հետ։ Ողջույն, պարոն Միքայելյան։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Պարոն Միքայելյան, կխնդրեմ ներկայացնել հայկական վիրտուալ աստղադիտարանը, ինչպես նաև ինչպես եք կապատեսնում բարձր տեխնոլոգիաների հետ։ Աստղագիտությունը շատ սերտորեն կապված է համակարգչային գիտության հետ։ Արտասահմանում այդ տերմինն է օգտագործում computer science, միավորելով բոլոր այն ամենը, որ մենք գիտենք, օրինակ ծրագրավորողներ, ասում ենք web designer-ներ, չգիտեմ, administrator-ներ, ուստի մենք նույնիսկ տերմին չունենք համակարգչային գիտություն ասելով, միավորելով ամբողջ այդ ոլորտի մասնագետներին։ Բայց այդպես ասեմ, ինչպես արտասահմանում ընդունված, աստղագիտությունը վաղուց այդ կապը ստեղծել եւ նույնիսկ զարգացնում է ուղղությունը։ Նույնիսկ կա այսպես կոչված աստղաինֆորմատիկա, միջճյուղային գիտություն, ինչպես քիչ առաջ ասում էի մյուս ոլորտների համար։ Սա տիեզերքից ստացված մեծ տվյալների շնորհիվ կամ մեծ տվյալների հիման վրա համակարգչային գիտության զարգացումն է, որովհետև եթե պահանջ չլինի, երբեք ոչ մի բան չի զարգանա։ Օրինակ, եթե դուք տանը ունեք համակարգիչ եւ բոլոր ձեր խնդիրները իդեալականն անում է, ոչ դանդաղ է, ոչ ինչ-որ անհնար է որևէ խնդիր իրականացնել, դուք երբեք նորը չեք ուզենա ունենալ, ինչ իմաստ ունի նոր ծախսանը, չէ՞։ Բայց երբ որ պահանջներ են դրվում եւ ընդհանրապես եւ համակարգչային տեխնիկան եւ ծրագրավորումը զարգանում են միայն եթե կան պահանջներ, ավելի բարձ խնդիրներ, որոնք մինչ այդ չեն լուծել, սկսում են նոր մշակումներ անել, նոր աշխատանքներ, նոր զարգացումներ, որպեսզի այդ խնդիրները բավարարեն։ Դե ինչքան շատ տվյալներ, բնականաբար օրինակ համակարգչային եւ տեխնիկան եւ ծրագրային մասը երկուսն էլ պետք է արձագանքեն։ Տիեզերքից ստացվում են այնպիսի տվյալներ, որ բնականաբար ամբողջ երկրի բոլոր գիտությունների ոլորտում այդքան չկան։ Բոլորս հասկանում ենք, որ երկիրը տիեզերքում մի մասնիկ է ընդամենը, իսկ տիեզերքը շատ մեծ է։ Նախկինում դա այդպես չի եղել տեղեկատվության առումով, որովհետև մենք շատ պարզագույն մակարդակով էինք կարողանում տիեզերքը հասկանալ, ուսումնասիրել։ Հիմա մենք հենց փոխադարձ այսպես իրար օգնելով, տեխնիկան զարգացնելով, տիեզերական ուսումնասիրությունները, այսինքն աստղագիտական ուսումնասիրությունները ավելի խորացան, ավելի շատ տվյալներ մենք սկսեցինք ստանալ։ Օրինակ հայտնի բան է, չէ՞, հարևան մոլորակները կամ մոլորակների արբանյակները համարյա այնպիսի մանրամասնորեն մանրամասնություններ ուսումնասիրված, քարտեզագրված, ինչպես երկրի մակերևույթը։ Իսկ առաջ ընդհանրը մոլորակը մի հատ կետ էր երկնքում, մենք այլ մանրամասներ չունեինք։ Այդ իմաստով հիմա շատ-շատացել է։ Մենք այնպիսի տերմիններ ենք օգտագործում, երբեմն համակարգչային մասնագետներին, որ ասում եմ, իրենք դեռ դրան չեն հասել։ Ասենք էքզաբայտերի չեն հասել, այդքան քանակ ինֆորմացիա չկա որևէ ոլորտում, որ իրենք իմանան էքզաբայտը ինչ է։ Իսկ դա պետաբայտի արդեն հաջորդ 1024 անգամ ավելի մեծ թիվն է։ Իսկ աստղագիտության մեջ կա։ Այդ տեսակետից, քանի որ տվյալները շատ են եւ մենք ուզում ենք դա համամասնորեն ուսումնասիրել եւ օգտագործել, ոչ թե մեկ դիտակով միայն մի դիտումներ անելիս ուսումնասիրել տիեզերքը, աստղագիտության մեջ ստեղծվեցին վիրտուալ աստղադիտարաններ, այսինքն միջավայր, մենք դրան նույնիսկ չենք ասում ծրագիր կամ ինչ-որ համակարգ, ասում ենք միջավայր։ Մի միջավայր է, որտեղ հավաքված են բոլոր տվյալները, ստեղծված են ստանդարտներ, որոշակի ծրագրային ապահովում, որը թույլ է տալիս ցանկացած աստղադիտակով ստացված թե ցամաքային, թե տիեզերական տվյալները համադրել տարբեր մեթոդներով, տարբեր ժամանակներում նկարահանած երկինքը, որովհետև օրինակ կամ փոփոխական աստղեր, որ տարբեր ժամանակներում ցույց են տալիս տարբեր պայծառություն, դա էլ թույլ է տալիս ուսումնասիրել դրանց փոփոխականությունը, նրանց անկայունությունը։ Մի խոսքով, այս ամենը համադրելով մենք կատարում ենք ավելի արդյունավետ ուսումնասիրություններ եւ նոր հայտնագործություններ։ Սա վիրտուալ աստղադիտարանի հիմքն է։ Եվ հայկական վիրտուալ աստղադիտարանը ստեղծվել է դեռևս 2005 թվականին։ Աշխարհում ընդհանրապես այս ուղղությամբ առաջին քայլերը արվեցին 2000 թվականին։ 2002-ին ստեղծվեց միջազգային ալյանսը, վիրտուալ աստղադիտարանների միջազգային ալյանսը, եւ ընդհանրապես 4-5 երկիր ուներ։ Մենք շատ շուտ արձագանքեցինք այդ նորությունը, նորամուծությանը։ Դրանից հետո եւս նոր պետություններ ավելացան, բայց միևնույն է, առ այսօր ընդամենը 19 երկիր ունի վիրտուալ աստղադիտարան, եւ դրանց մեջ, որ թվարկեմ, բոլորը աշխարհի գերտերություններն են. Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Կանադա, Ճապոնիա, Չինաստան, Հնդկաստան, Ավստրալիա, Ռուսաստան, Գերմանիա, Մեծ Բրիտանիա, Ֆրանսիա, Իտալիա եւ այլն, երևի արդեն 10-ից ավելի թվարկեցի։ Եվ պատկերացնենք, դրանց մեջ Հայաստանն է։ Միակ երկիրն է, որ փոքր երկիր, որ ընդունել են այդ ալյանսի մեջ մեր աշխատանքների շնորհիվ։
Որը հնարավորություն ունի հենց գիտական մակարդակով գերտերություն դառնալ։ Այո, գիտական առումով իրոք վիրտուալ հասարակական ալյանսում բոլորը գիտեմ, որ կա Հայաստան եւ մյուս բոլոր երկրներից, ես ինքս այդ կազմակերպության գործադիր խորհրդի անդամ եմ եւ մենք քննարկում ենք, ասենք, հաջող դիմում են նոր պետություններ, շատերը դեմ են, չեն ընդունում, ասում են բավարար դեռ աշխատանքներ չեն արել, բավարար մշակումներ չունեն։ Այդպես օրինակ մի քանի անգամ մերժել են Ուկրաինային, չգիտեմ, Չեխիային, զարմանալի էր, որ Հայաստանի շատ ավելի հզոր երկրներ, բայց դեռ այդքան չեն կարողանում այդ մակարդակին հասնել, որ նաև միջազգային հանրությունը ընդունի։ Դա հպարտություն է նույնպես, որ Հայաստանը ունի եւ մասնակցում է այդպիսի մեծ նախաձեռնություններին աշխարհում, եւ դա, ասում եմ, աստղագիտության եւ համագարչային գիտության սերտ կապի շնորհիվ է։ Մեր վիրտուալ աստղադիտանի պրոյեկտը անմիջապես ստեղծվելուց հետո մի քանի տարի հետո մենք արդեն սկսեցինք համագործակցել մեր ինֆորմատիկայի եւ ավտոմատացման պրոբլեմների ինստիտուտի հետ, այսինքն այնտեղ շատ լավ մասնագետներ են աշխատում, նաեւ բացի աստղագետներից, նաեւ համագործակցային մասնագետներ եւ տարբեր այդպես մշակումներ են կատարվում։ Կապը շատ ուժեղ է, նաեւ ասեմ ինչի համար, որովհետեւ աստղագիտության մեջ երբ որ պետք է մի բան, որ մենք ուզում ենք, ձգտում ենք այդ բարդ մեծ հեռավորությունների վրա տիեզերքի ուսումնասիրությանը, տեխնիկան է շատ կարևոր, եւ միանգամից մենք ուզում ենք առաջատար տեխնիկա, այսպես ունենանք լավագույնը երևի, մեկ-մեկ ասում են, որ աստղագիտական տեխնիկայի հետ միմիայն կարող է համատվել ռազմականը, ավելի առաջատար գոյություն ունի։ Դե ռազմականը հասկանալ է ինչի համար, որովհետեւ այնտեղ բոլորը ձգտում են լավագույնը ունենալ, եւ շատ ռազմական սարքեր էլ ի դեպ աստղագիտությունից հետո են առաջացել, օրինակ դեկուզ ասենք գիշերային դիտման սարքերը, որոնք ինֆրակարմիր լույսով են աշխատում։ Աստղագիտության մեջ այդ ուսումնասիրությունները շատ ավելի վաղ արվել են, ընդհանրապես օպտիկան, նույնիսկ եթե վերցնենք ամբողջ օպտիկայի պատմությունը, դա աստղագիտության զարգացման հետ է կապված, սկսած Գալիլեի առաջին աստղադիտակից 1609 թվականից վերջացած այս վերջին թեկուս թվային տեխնիկան, այն տեխնիկան, որ օրինակ մարդիկ ունեն իրենց ձեռքին, թեկուս լուսախցիկներ, տեսախցիկներ կամ հեռախոսների մեջ այդ նույն բաները բազմաթիվ անգամ զիջում է աստղագիտական տեխնիկային, դուք հավատաք, ասենք մենք օգտագործում ենք, կարող եմ 1-2 պարամետր բերել, օրինակ այստեղ լավագույնը, եթե գնաք խանութից գնեք, երևի 64 մեգապիքսել կգնեք, չէ՞, կամերա։ Չգիտեմ, կարող Հայաստանում արտասահմանը մի քիչ ավելի շատ է լինի, բայց այդ կարգի։ Մենք հենց հիմա աստղագիտության մեջ օգտագործում ենք 4 գիգապիքսել, գիգա, այսինքն 4000 մեգապիքսել, եւ հիմա կառուցվում է տերապիքսելանոց կամերա, որ շուտով արդեն մի քանի 1-2 տարի հետո գործի կանցնի։ Աստղագետները ինչ են ավելի բարձր պահանջներ դնում, որովհետեւ տիեզերքը անսպառ է, մարդու դեմքը օրինակ վերարտադրելու համար նույնիսկ 64 մեգապիքսելը շատ էլ է, այդքան պետք էլ չի, նույնիսկ 4 մեգապիքսելն էլ հերիք, եթե մի մարդ ենք նկարում, բայց հիմա պատկերացրեք, դուք ուզում եք խմբակային նկար, մի մարդ չէ, 20-30 մարդ է, բնականաբար յուրաքանչյուրին, եթե ուզում եք այդ որակը ապահովեք, պետք է արդեն 30 անգամ ավելի շատ պիքսելներ ունենաք, չէ՞։ Մենք էլ այդ դրանից է հենց բացատրությունը, մենք էլ օրինակ տիեզերքի ինչ-որ կտոր ենք նկարում, որտեղ կան հազարավոր աստղեր, եւ ինչքան լավ, ինչքան շատ, ինչքան լավ, այսինքն սահմանափակում չկա, անընդհատ մենք ուզում ենք տեխնիկան զարգացնենք, անընդհատ ուզում ենք պարամետրերը բարձրացնենք, եւ զգայնությունը եւ տարածական լուսունակությունը, այսինքն պիքսելների քանակը, դրա համար թվային տեխնիկայի վրա էլ անընդհատ որ նոր պահանջներ են դրվում, ինչպես քիչ առաջ ասացի, եթե պահանջներ կդրվեն, կզարգանա այդ ոլորտը, եթե ոչ, եթե պետք չի ավելի շատ, ուրեմն չի եւ զարգանա, կմնա նույն մակարդակին։ Իսկ մեր աստղագիտական այս հզոր պոտենցիալը ինչպես կարող ենք օգտագործել ռազմարդյունաբերությունը զարգացնելու համար Հայաստանում։ Նախ եւ առաջ աստղագիտությունը պետք է ասել, որ տիեզերական մեր ոլորտը պետք է զարգացնի, տիեզերական հետազոտությունների եւ տեխնոլոգիաների, մասնարարպես օրինակ ռազմագիտության մեջ, հենց թե կուզ այս պատերազմում շատ-շատ կարևոր բան կլիներ, եթե մենք ունենայինք տիեզերական հետախուզություն, տիեզերական քարտեզագրություն։ Հայտնի է, չէ՞, որ օրինակ բոլորը գիտեն Google Maps-ը, բայց Google Maps-ը շատ պրիմիտիվ է, շատ մանրամասներ չի տալիս, Google Maps-ով չենք կարող մենք պատերան վարել, բայց պատկերացնու եք, որ ունենայինք ավելի մանրակրկիտ քարտեզներ, իսկ դրանք հնարավոր են եւ հասանելի են արբանյակներից, ենթադրենք NASA-ից կարող են գնել, բայց դա շատ մեծ գումարներ կպահանջի,
Իսկ եթե մենք սեփական արմայանք ունենանք, թեկուզ միայն ոչ մի բան ուրիշ չեմ ասում, միայն ասենք մանրակրկիտ լուսանկարներ անել, այսինքն քարտեզագրություն եւ ասենք թե օրական թարմացվեր դա, կամ թեկուզ ժամը 1 էլ կարող է թարմացվել, եթե մեզ անհրաժեշտ ասենք խնդիր է, չէ՞, մեր արմայանքն է եւ մենք կարող ենք անընդհատ նկարել եւ ժամը 1 տեսնել ինչ տեղաշարժեր են կատարում, մեկ զինվորի ճշտությամբ նույնիսկ հնարավոր է հետեւել օրինակ թշնամու բանակի բոլոր տեղաշարժերին, ոչ թե միայն զրահատեխնիկայի տեղաշարժը, զինվորների հատ-հատ ամեն մի զինվորի տեղաշարժը։ Այսօր տիեզերական լուսանկարներ կան այնպիսի որակի, որ նույնիսկ հասնում են այնպիսի մեծ ճշտության, որ մարդու ձեռքի ժամացույցի վրա ժամը կարող եք տեսնել վերևից։ Այսինքն, բայց ինչքան ավելի բարամասն, բնականաբար քիչ առաջ տեխնիկայից էի խոսում, ավելի բարդ տեխնիկա է պետք, ավելի զարգացած տեխնիկա է պետք, ավելի թանկ է։ Հիմա բարձր որ պիտի օպտիմալը մենք գտնենք մեր հնարավորությունների սահմաններում, բայց քարտեզագրությունը, որից նաև բխում է հետախուզությունը, որի մասին ասացի, տիեզերական հետախուզությունը բարձր որ շատ ավելի լավն է եւ ճշգրիտ է, քան այլ տեսակի։ Մարդիկ այսօր ամեն երեխան գիտի, որ դրոնով ավելի լավ նկարներ են ստացվում եւ վերևից ամեն ինչ կարելի ուսումնասիրել, քան ասենք այսպես մենք փորձենք փողոցում մի բան գտնել, չէ՞։ Այսինքն համարյա երևի ամեն ինչի համար օգտակար է արդեն, եթե արմանյակից կատարվի։ Ես չեմ ասում, նույնիսկ բաներ կան, ինձ մեկը ասեց, որ ես վստահ եմ, որ դա ճիշտ է, որ եթե մենք ուզենք, կարող ենք արմանյակներից, ասենք, անջատել ադրբեջանական բոլոր ԱԹՍ-ները, այսինքն դրանք չգործեին, մեկ վարկյանում բոլորը շարքից հանեինք, այդքան ոչ ծախս պետք կլներ, ոչ բան, այսինքն դա էլ, նո, իհարկե խոսքը գնում է այստեղ հակերության մասին, բայց ամեն դեպքում դա էլ է հնարավոր։ Իսկ ընդհանրապես արբանյակ ունենալը Հայաստանի համար կարծում առաջնահերթ խնդիր է, այդ հարցը միշտ քննարկվում է, գոյությունի մի հանձնաժողով կառավարության կողմից ստեղծված, մեկ-մեկ ասում ենք միջգերատեսչական հանձնաժողով, այնտեղ ներկայացուցիչներ կան տարբեր նախարարություններից, գիտության կողմից էլ ես ինքս եմ, և մենք քննարկում ենք Հայաստանում տիեզերական հայեցակարգը, տիեզերական հետազոտությունների օրենքը ընդունվեց, բայց այս ամեն ինչը միայն կարելի ասել սիրողական մակարդակով, ես պետք է խիստ քննադատեմ, որ պետությունը առ այսօր նույնիսկ 1 դրամ չի հատկացրել այդ ոլորտին։ Այդ հանձնաժողովը, այսպես կամավոր հիմունքներով գործում է, լավ, էլի կգործենք մենք, այն սա ես չեմ ասում, որ մենք աշխատարձեր ենք պահանջում, բայց որպեսի որևէ քայլ արվի, օրինակ հարցը դրվել քննարկվել է, մեզ պետք է արբանյակ թե ոչ, երկու տարբերակը կամ ունենալ կամ չունենալու դեպքում փորձել վարձել ինչ-որ մի բաժին այլ արբանյակների վրա կամ գնել ամեն ինչը տիեզերական հետազոտությունների արդյունքները, սա շատ ավելի թանկ է, նույնիսկ բիզնեսի տեսակետից սեփական արբանյակը հաստատ կարդարացնի իրեն և հետ կբերի այդ բոլոր գումարները, որ մենք ծախսում ենք, ինչպես թվարկեցի, կապ, հեռահաղորդակցություններ, օդերևութաբանություն, քարտեզագրություն եւ այլն, բոլոր ոլորտներում մեզ անհրաժեշտ ամեն ինչը մենք պետք է գնենք, կամ ինչ-որ կապուղիներ գնենք, որոնց շնորհիվ մենք այդ ամեն ինչը կարողանանք ստանալ։ Իսկ սեփական արբանյակը լրիվ անվճար մեզ կտրամադրի, որտեղ դա մեր երկրին է, և մեր կան գեոստացիոնար արբանյակներ, այսպես կոչված երկրակայուն, որ ուղղեցիր այնպես է հաշվարկված, որ իր պտույտը այնպես է տեղում, որ երկրի մակերևույթին զուգընթացի, նա միշտ կարող է կախված լինել Հայաստանի վրա, միշտ նայում է Հայաստանին, և բոլոր իր ուսումնասիրությունները մեր և հարևան, ասենք տարածաշրջանի երկրների քարտեզագրումն է, կամ օդերևութաբանությունը, որ մեզ է ավելի հետաքրքրում, մեզ պետք չի ասենք մեր արբանյակը աշխատի Ավստրալիայի օդերևութաբանության համար, չէ՞։ Բնականաբար շատ-շատ ավելի օգտակար կլիներ, և զարգացում այդ ուղղությամբ պետք է գնա, ես պնդում եմ նույնիսկ, որ թեկուզ ասենք լուրջ արբանյակները կարող են արժանալ 200-250 միլիոն, իսկ գնալով պարզ էժանանում է այդ գինը, ամեն ինչն էլ այդպես է, որ գնալով ինչ նոր է հիմնադրվում շատ թանկ է, հետո ինքնաթիռները, որ նոր էին ստեղծվել, ֆանտաստիկ գներ էին, իսկ հիմա մասսական արտադրության են կամ ավտոմեքենաները, չէ՞։ Նույնն էլ արբանյակներն են, նույնն էլ տիեզերական հետազոտությունների ոլորտն է, և մենք չպետք է հետ ընկնենք, մենք գոնե այդքանը պետք է հասկանանք, որ մեր երկրի շահերից ելնելով մենք ընդհանրապես ինչ աշխարհում տեղի ունենում, ինչ առաջատար ուղղությամբ ինչ-որ զարգացումներ են տեղի ունենում, մենք գոնե պետք է զգոն լինենք, հասկանանք, բերենք մեր երկրում էլ ներդնենք, կիրառենք, շատ ավելի լավ, եթե մենք մի նորամուծություն անենք, բայց գոնե եղած նորամուծությունները ժամանակին օգտագործենք մեր երկրի օգտին։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք աստղագետ Արեգ Միքայելյանի հետ։ Կհանդիպենք։